քարտն է, այսօրվա տեսնում ենք զգուշացման քարտը։ Այսինքն օրվա իրադարձությունները մեզ կարող է ցույց տալ մի իրավիճակ այսօր 17-11-րդ ամիս 2025 թվականին, մի իրավիճակ, որտեղ դու կարող ես կանգնած լինել վտանգի անհայտ ուժի հետ կապված կամ ստվերային ինչ-որ էներգիայի առաջ։ Ստեղ ճանապարհին կարող է երևալ մեծ հա, ինչ-որ գազան կամ ինչ-որ մեկը թշնամի, որը կրակի միջով անցնող է։ Սա ինչ է խորհրդանշում։ Արտաքին ճնշում, որի մասին դու արդեն զգուշացված ես իմ կողմից, ինչ-որ մեկի ագրեսիվ կամ ծանր էներգիան եւ անսպասելի լարված իրավիճակ, որտեղ դու պետք է կոշտ դիրք բռնես, պաշտպանելով քո սահմանները։ Ստեղ կարևորն այն է, որ պատկերում տեսնում ենք, հա, երևում է ձեր կերպարը, նախապատրաստական, ձեր ձեռքին պաշտպանական գավազան, զենք, ինչը ցույց է տալիս, որ դու պաշտպանված ես եւ պատրաստ դիմակայելու։ Այսօր կարող է նաեւ ի հայտ գալ մի հին հարց, որը երկար ժամանակ դու հեռվից միգուցե դիտել ես, բայց այսօր այն իրեն ցույց է տալիս։ Որպես ձեզ խորհուրդ, հա, չպետք է վախենալ խնդրից, կանգնեք դրա առաջ բաց դեմքով, ձեզնից պահանջում է քաջություն, այլ ոչ թե վախկոտություն կամ նահանջ։ Էներգիաները կարող ես մաքրել, հատկապես բնակարանում օրվա դաշտը ունի ծանր ստվերային մասեր։ Հետևեք ձեր ինստինկտներին, որովհետև այս քարտը ուժեղ ինտուիցիայի մասին էլ է խոսում, ինչ որ զգուշացում գալիս է ներսից, լսիր ներքին ձայնիդ եւ վստահիր դրան։ Եթե ինչ որ մեկը փորձի անցնել չափ ձեր սահմանները, ասեք ոչ առանց մեղավորություն զգալու։ Օրվա ընթացքում նաև կարող եք հասկանալ, թե ով է իրական վտանգը իրենից ներկայացնող դեպի ձեզ անձը եւ ինչպիսին է նրա իրական դեմքը։ Սա բացահայտման օր է։ Այնպես որ ձեր զայցին կունենաք հարցեր, կարող եք դիմել Ինարա Գրիգորյան, տարոլոգ, ռունոլոգ, վեդայական թվահոգեբան, դիմելով իմ WhatsApp-ի կոնտակտին եւ Telegram կանալին, թողնելով ինձ ձայնային հաղորդագրություն, թե ինչ հարցով եք դիմել։ Տարո կանխատեսման, վեդայական թվաբանության, հա, դասերի, բազային կուրսերի համար եւ այլն։ Կապի կոնտակտի համարն է +374 93 40 45 37 կոնտակտի համարը։ Լավ օր եմ մաղթում ձեզ, այսօր բավականին բացահայտման օր է, ոչ մի բանից էլ մի վախեցեք, լսեք ձեր ներքին ձայնին եւ մի մտեք ուրիշի խաղերի մեջ։ Սա իմ խորհուրդն է ձեզ, պաշտպանելով ձեր իրավունքներն ու։